Դուք տեսնում եք այս պատը, տեսնում եք ինձ եւ դա նշանակում է, որ ձեզ հետ է նորից Վահագն Ամիրջանյանը եւ մենք եկել ենք խոսելու ֆուտբոլային հետաքրքիր իրադարձությունների մասին։ Սա առաջի դեպքն է, երբ Top 5 լիգաների փոխարեն մենք առաջինը կխոսենք Նոա Ազե-Ալկմար խաղի մասին, մեզ հետաքրքրող իրադարձության մասին, պատմական հաղթանակի մասին, որը հայկական ֆուտբոլի համար դարձավ այնքան կարևոր, որ մենք UEFA-ի ռեյտինգով բարձրացանք 33-րդ հորիզոնական ակումբային ֆուտբոլի մակարդակով եւ դա նշանակում է, որ 27-28 մրցաշրջանում մեր արդեն գավաթակիրը կկարողանա սկսել որակավորման փուլից, բայց ոչ թե կոնֆերանսիաների լիգայի, այլ Եվրոպայի լիգայի։ Եվ սա հիասքանչ նորություն է։ Այո, այնտեղ կան երկու թիմեր՝ Տրիդան եւ Կուպսը, որոնք կարող են ինչ-որ ֆանտաստիկ պայմաններում գալ եւ իրենց երկրներին վերադարձնել կամ ավելի ճիշտ հասցնել 33-րդ հորիզոնական, բայց դա շատ անհավանական է, որովհետև երկու թիմերն էլ առաջին խաղերում, տնային խաղերում պարտվել են եւ բարդ է պատկերացնել, որ արտագնախաղերում ինչ-որ բան կլինի։ Այնտեղ կա նաեւ Զրինսկին, որը առաջի խաղում 1-1-ի խաղացել Քրիստալ Փելասի հետ, այսինքն նրանցից էլ ինչ-որ սպասելիքներ չկա, որ կարողանան շատ խաղեր հաղթել եւ գալ 33-րդ հորիզոնական եւ դա նշանակում է, որ Նոայի այս հաղթանակը պատմական էր հայկական ֆուտբոլի համար բոլոր առումներով։ Հիմա եկեք խոսենք խաղից։ Առաջին խաղակեսի առաջին 15 րոպեներին շատ բարդ ստացվեց ամեն ինչ, որովհետև մենք հիմնականում պաշտպանվում էինք, շատ էր խոտանը, չէինք կարողանում նորմալ պրեսինգից դուրս գալ, մրցակիցը ճնշում էր, այո, չէր կարողանում ունենալ վտանգավոր պայեր, բայց տիրում էր գնդակին եւ շատ դժվար էր մեր թիմի համար գտնել հակախաղ եւ փորձել կատարել այդ վտանգավոր հակագրոնները։ Բայց առաջին 15 րոպեն դիմանալուց հետո պատկերը փոխվեց, Նոան սկսեց արդեն հաջող հակագրոններ անցկացնել եւ այդ հակագրոնները հիմնականում գալիս էին աջ եզրից եւ հիմնականում հենց այդ եզրում Հովհաննես Համբարձումյանի եւ Հելդերի շնորհիվ մենք կարողանում էինք վտանգավոր պայեր ստեղծել, իհարկե կիզակետում միշտ հայտնվում էր Նարդին Մուսաուլայնովիչը, Նարդինը եւ Նարդինի հիասքանչ հնարավորություններից մի քանիսը ցավոք սրտի, այդպես էլ առաջի խաղակեսում նա չկարողացավ գոլ խփել, նա սովորաբար այնպիսի արձակվող է, երբ քիչ XG-ներով կարողանում է շատ գոլեր խփել, սա այն դեպքն էր, երբ ուներ XG-ներ, բայց չէր կարողանում գոլ խփել, բայց ամեն դեպքում ֆանտաստիկ հանդիպում անցկացրեց, շատ հետաքրքիր որոշում էր կայացրել Սանդրո Պերկովիչը, որը ընդհանրապես այս կոնֆերանսիաների լիգայում շատ է ապացուցել, որ նա կարող է խաղալ շատ տարբեր տակտիկական սխեմաներով եւ բացի դրանից նաեւ ցույց է տվել, որ կարողանում է մեկ խաղի հետ կապված շատ լավ պատրաստվել, օրինակ եթե ՀՊԼ-ում ունի լուրջ խնդիրներ Նոան, ապա կոնֆերանսիաների լիգայում թիմը շատ լավ տպավորություն է թողնում եւ այս անգամ էլ նա ընտրել է լրիվ նորովի տակտիկական սխեմա 5-4-1, որը շատ արդյունավետ էր եւ շատ հաջող ստացվեց եւ այդ սխեմայում Հովհաննես Համբարձումյանը ուղղակի ճախրում էր, լավ հանդիպում անցկացրեց նաեւ Սուալեն, մյուս եզրային լատերալը, որը ընտրված էր, կենտրոնական պաշտպանները եւս հաջող խաղացին, հատկապես շատ լավ խաղաց Սերգեյ Մուրադյանը, Սայնտինը լավ տպավորություն թողեց, Զոլոդիչը խաղի վերջում միայն որոշակի խնդիրներ ունեցավ եւ դրա համար փոխարինվեց, բայց ընդհանուր առմամբ թիմի պաշտպանությունը շատ լավն էր, Պլոշադին էր հետաքրքիր էր, որ դարպասում դա էլ էր անակնկալ, բայց ինչպես մամուլի ասուլիսի ժամանակ հասկացանք այնտեղ կար վնասվածքի հետ կապված խնդիր, դրա համար էր Պլոշադին դարպասում, ասեմ, որ Պլոշադին շատ լավներ կստեմ, ասեմ վատներ կստեմ, նորմալ մակարդակի ֆուտբոլ կարող էր ինչ-որ բաներ ավելի լավ անել, բայց ընդհանուր առմամբ կարևորը անառիկ պահեց սեփական դարպասը։ Սա շատ կարևոր է։ Այո, այս հետաքրքիր նորամուծությունները, այս հետաքրքիր կազմը անակնկալի բերեց ոչ միայն մեզ, այլ անակնկալի բերեց կարծես թե նաև մրցակցին, որտեղ մրցակիցը չեմ կարծում թե սպասում էր, որ երբևէ 5-4-1 տակտիկական սխեմայով չխաղացած Սանդրո Պերկովիչը այսպիսի հետաքրքիր լուծումներ կգտնի այս խաղի համար։ Երկրորդ խաղակեսում արդեն 53-րդ րոպեին Նոան բացեց խաղի հաշիվը եւ դրանից հետո խաղը փոխվեց։ Փոխարինումներ տեղի ունեցան, գոլի հեղինակ դարձած Հովհաննես Համբարձումյանը փոխարինվեց եւ նրա փոխարեն խաղադաշտում հայտնվեց Բոակեն, իսկ Նարդինի փոխարեն խաղադաշտում հայտնվեց Այաշը։ Երկու փոփոխություն կատարեց նաեւ 1 րոպեի տարբերությամբ Ազե Ալկմարի գլխավոր մարզիչը եւ խաղադաշտ մցրեց Սմիթին եւ եւս մեկ ֆուտբոլիստի փոխարինելով Մայսինով իրենց թիմի առաջատար ֆուտբոլիստներին է, բայց ձախողվեց կարծես թե Արման Հաբելյանի կողքից հետո եւ
Այդ դրանից հետո արդեն մենք զիջում էինք մրցակցին, այո, այնտեղ եւս մեկ լավ պրեսինգի փորձ արեցինք, որի միջոցով կարող էինք գոլ խփել, բայց չկարողացանք խփել, բայց մրցակիցը ընդհանուր առմամբ դրանից հետո վերցրեց խաղը, այո, շատ վտանգավոր պայեր չէին ունենում, բայց գնդակով էին, ճնշում էին եւ հատկապես խաղի վերջին 10 րոպեները շատ դաժան ստացվեցին Հայաստանի չեմպիոնի նկատմամբ։ Վերջի 10 րոպեները թիմը դիմացավ, այնտեղ երկու անգամ ընդհանրապես խաղում դարպասաձողը փրկեց Նոային, բայց խաղային եթե ասպեկտում նայենք հնարավորությունների առումով, ապա Նոան ավելի շատ պաս ստեղծեց երկու խաղակեսերում, քան Ազե Ալկմարը եւ գուցե արժանի էր անգամ երկու գոլի տարբերությամբ հաղթելու, բայց Նոան իր պայերը այդքան էլ լավ չօգտագործեց, ինչը սովորաբար անում է, խփեց միայն մեկը։ Եվ հաշվի առնելով, որ թիմը 2 ամիս չէր խաղացել, հաշվի առնելով, որ թիմը երկար ժամանակ է ընկերական խաղեր էր միայն անցկացնում, պաշտոնական խաղ խաղալ այն էլ Ազե Ալկմարի հետ, որ խաղային տոնուսի մեջ է, շատ բարդ է։ Այո, Ազե Ալկմարը ունի խաղային խնդիրներ, Ազե Ալկմարը ուներ վնասվածքներ, որոշ ֆուտբոլիստներ վնասվածքներից նոր էին կարգավորվել, նույն Սմիթը, որը եվրոպական թոփ թիմերի ուշադրության կենտրոնում է, նրանք կապում են ԱՊԼ-ի թիմերի հետ, կապում են Ռեալ Մադրիդի հետ, 5 խաղ չէր խաղացել եւ այս խաղին միայն փոխարինման մտավ խաղի 57-րդ րոպեին։ Ասեմ, որ շատ լավ խաղաց կստնեմ, բայց ամեն դեպքում դաշտի կենտրոնում շատ բան փոխեց իր թիմի համար։ Իրենց հիմնական հարձակվողը Փերրոթը շատ վատ խաղաց, վատագույն գնահատականը ստացավ, ինչը եւս շատ կարեւոր էր Նոայի համար, որովհետեւ հիմնական վտանգներից մեկը հենց այդ ֆուտբոլիստից էր սպասվում։ Իհարկե նա նաեւ Հայաստանի հավաքականի դեմ այնպես չէ որ փայլեց, նա հիմնականում փայլեց Հունգարիայի հավաքականի հետ խաղերում եւ դրանով նա նշмарվեց ֆուտբոլային էլիտայում։ Ընդհանուր առմամբ պետք է նշեմ, որ Նոան շատ կարևորագույն հաղթանակ տոնեց հայկական ֆուտբոլի համար եւ ընդհանուր առմամբ հաշվի առնելով այս բոլոր ասպեկտները, խնդիրները, դաշտում արդեն Սանգարեի վնասվածքը խաղի ընթացքում, հետո Սայնտինի վնասվածքը, թերևս հետո մամուլում հայտնվեց, որ Սայնտինի հետ ամեն ինչ կարգին է, նա կարող է խաղալ, պատասխան խաղում Սանգարեի հետ կապված դեռևս ոչ մի հստակություն չկա, սպասում ենք, տեսնենք թե ինչպես կլինի։ Եվ այս ամեն ինչի ֆոնին Նոան կարևոր հաղթանակ տոնեց եւ պատասխան խաղից առաջ պետք է նշել, որ մեծ հպարտությամբ ու մեծ հավատով է մոտենում յուրաքանչյուրը այս խաղին, բայց ես պետք է նշեմ, ինչպես նաեւ նշեցի Կարլ Ռաֆայելյանց ոդկասթում, որտեղ ես հյուր էի եւ կարող եք դիտել, եթե չեք դիտել այդ ոդկասթը Նոայի հետ կապված եւ ընդհանրապես հայկական ֆուտբոլի հետ կապված, ես նշեցի այնտեղ, որ շատ ծանր խաղ է մեզ սպասվում, մեզ պետք են առաջին 15 րոպեները, որպեսզի մենք նորից դիմանանք, պետք է փորձենք հնարավորության դեպքում գոլ խփել, որովհետև այս Ազե Ալկմարը խաղավերջում կարող է մեզ կոտրել, եթե անգամ խաղասկզբում չկոտրի, որտեղ այս թիմը իր անատական բարձր որակով ֆուտբոլիստների հաշվին շատ խաղեր է հաղթում, անգամ վատը լինելով կարող է ընդամենը 2-3 դրվագում ամեն ինչ փոխել եւ դրա վառ օրինակներից մեկը օրինակ Նոայի խաղից առաջ Նիդերլանդների առաջնությունում հանդիպումներ, որտեղ նրանք հաղթանակ տոնեցին 90+2 եւ 90+6 րոպեների խփած գոլերով։ Դրա համար այս թեմի հետ պետք չէ այսպես շատ արխային ընկնել, պետք է շատ ուշադիր լինել, ոչ մի րոպե չի կարելի կորցնել կանոնակարգությունը դաշտում, պետք է շատ ուշադիր լինել եւ մինչեւ վերջ հուսալ, որ կարողանանք ամուր նորից պաշտպանվել, ինչպես պաշտպանվեցինք այստեղ, ինչ որ հնարավորություններ լինելու են, իհարկե նաեւ պետք է Ուսանք, որ հաջողությունը մեր կողմը կլինի, որովհետև հաստատ հնարավոր չէ 90 րոպեում Ազե Ալկմարին ոչինչ չթողնել, որպեսզի նրանք ստեղծեն, ինչպես նաև այստեղի խաղում նրանք երկու անգամ դարպասաձողին հարվածեցին, պետք է ուսանք, որ կլինի այդ հաջողությունը, ինչպես Սանդրո Պերկովիչը պատասխանեց իմ հարցին նախագահային ասուլիսից հետո, որ նաև մենք մեր հնարավորությունները կունենանք եւ պետք է դրանցից փորձենք կարճել։ Եթե այս ամեն ինչը համընկնի, ապա Նոան կկարողանա եւս մեկ պատմություն կերտել եւ լինել առաջին թիմը, որը արդեն կխաղա կոնֆերենցիաների լիգայի փլեյօֆում։ Սա անցումային փլեյօֆն է եւ արդեն հայտնվել փլեյօֆում դա կլինի մեծ երազանք։ Եթե դա ստացվի, փլեյօֆում մեր մրցակիցների լինելու է կամ ԱԵԿ-ը կամ Սպարտա Պրահան, երկուսն էլ շատ ուժեղ են, երկու հատկապես ԱԵԿ-ը այս պահին շատ լավ տպավորություն է թողնում, պայքարում է դերքին առաջնության չեմպիոնության համար, շատ լավ տրանսֆերներ է կատարել եւ եթե այնպես ստացվի, որ տիեզերքն առաջ կարողանանք հաղթել պատասխան խաղում եւ ընդհանուր դիմակայությունում կարողանանք ավելի ճիշտ հաղթել եւ դուրս գանք, ապա ավելի ցանկալի կլինի կարծիքով հանդիպել Սպարտա Պրահայի հետ, բայց նաև պետք է նշեմ, որ Սպարտա Պրահան էլ է բարդ մրցակից, կա տպավորություն, որ եւ Սպարտա Պրահան եւ ԱԵԿ-ը այս պահին ավելի լավ վիճակում են գտնվում, քան նույն Ազե Ալկմարը, որը մեր մրցակիցն է։ Թերևս հաջողություն մաղթենք Նոային, հուսանք Նոան այդ պատմությունը կկերտի մեր համար եւ այդ բաղձալի հաղթանակը մենք միասին կտոնենք։
Հիմա վերադառնանք ընկերներ մեր սիրելի գործին, քննարկենք Topping լիգաները եւ մեկնարկենք A սերիայից։ Եվ իզուր չէ, որ ես հակել եմ Ինտերի մարզաշապիկը եւ իմ հետևում է իհարկե Հենրիխ Մխիթարյանի անունը եւ ես պետք է խոսեմ իհարկե Իտալիայի առողջության մասին, որը տոնական նվերների երեկո էր, այսպես կարելի ասել Ինտերի համար, որովհետեւ Ինտերի բոլոր գլխավոր մրցակիցները պարտվեցին։ Եկեք սկսենք ամենասկզբից եւ ըստ հերթականությամբ գանք առաջին հանդիպումը ժամանակացույցի Յուվենտուս Կոմո խաղն էր, Յուվենտուսը Գալաթասարայի հետ Չեմպիոնների լիգայի տոտալ ձախողումից հետո Սպալետիի անհասկանալի տակտիկական նորամուծություններից հետո, Կալուլուի կարմիր քարտից հետո եւ այդպիսի լիքը խայտարակ որոշումներից հետո եկել էր սեփական արկի տակ ընդունելու Կոմոին եւ խաղի մեկնարկում առաջին 10 րոպեներին իրականում վատ տպավորություն չէր թողնում եւ հատուկ նրանք իհարկե մարզահագուստով էին խաղում 4-րդ շատ ռետրո եւ գեղեցիկ մարզաշապիկ, որը եթե չեք տեսել, անպայման տեսեք եւ ես մտածում եմ, որ կարելի է կոլեկցիայի հետ կապված այդ մարզահագուստը ինչու ոչ ձեռք բերել, դա ժամանակը ցույց կտա։ Ես ձեռք կբերեմ դա թե ոչ, բայց շատ հետաքրքիր մարզահագուստ էր, բայց դա էլ հաջողություն չբերեց Յուվենտուսին։ Առաջի 10 րոպեներին Յուվենտուսը լավ տեսք ուներ, բայց խաղի 11-րդ րոպեին Կոմոն Վոյվոդայի ջանքերով բացեց խաղի հաշիվը եւ դրանից հետո ամեն ինչ փուլ եկավ, ամեն ինչ շուռ եկավ եւ Յուվենտուսը այնպեսի տպավորություն էր, որ օրինակ մտքերով Գալաթասարայի խաղում են արդեն։ Եվ նրանք մտածում էին, որ պետք է գոլ խփեն, իրենց համար հեզ սցենար պետք է լինի, շատ չպետք է կենտրոնանան այս խաղի վրա, համել այնտեղ Նիկո Պասը դեղին քարտերի հետ կապված որակազրկված էր եւ գուցե դա էր ինչ որ կերպ Յուվենտուսին հույս տալիս մտածել, որ կարող է ավելի հեշտ լինել սեփական արկի տակ Կոմոյի հետ, որտեղ Կոմոյի առաջատար ֆուտբոլիստը չկա, բայց Կոմոն ինքը համակարգ է, Ֆաբրեգասը ինքը ստեղծել է մի համակարգ, որտեղ կապ չունի թե որ դետալն է բացակայում, այդ համակարգը աշխատում է անխափան։ Դա այդպիսի համակարգ է։ Եվ Ֆաբրեգասի թիմը դա ապացուցեց։ Յուվենտուսը ուներ ինչ որ պայեր, ուներ ինչ որ հնարավորություններ, հատկապես առաջի խաղակեսում ավելի լավ տեսք ուներ, քան երկրորդ խաղակեսում եւ գոլից հետո էլ ինչ որ փորձեր եւ հնարավորություններ եղան, բայց հաշիվը հավասարեցնել առաջի խաղակեսում չստացվեց, իսկ երկրորդ խաղակեսում այնտեղ արդեն ուղակի տոտալ ձախողում էր Յուվենտուսի մոտ։ Ես ուզում եմ հիմա ուղակի գտնել, թե ով խփեց Կոմոյի երկրորդ գոլը, որովհետև չեմ հիշում Կոմոյի երկրորդ գոլը ով խփեց, այո, Կակերեն խփեց արդեն խաղի 61-րդ րոպեին, հաշիվը դարձրեց 2-0 եւ Յուվենտուսը այդպես էլ ոչինչ չառաջարկեց։ Այս խաղում բացի դրանից, որ Յուվենտուսը մտքերով արդեն գնացել էր Գալաթասարայի հետ պատասխան խաղին, պետք է նշել, որ միաժամանակ Յուվենտուսը եւ Սպալետին նորից տակտիկական անհասկանալի ինչ որ որոշումներ էր կայացնում, Կոպմեյներսին կենտրոնական պաշտպանի դիրք էր տանում, Մքենին եզրային պաշտպանի դիրք էր տանում, մի խոսքով շատ անհասկանալի ինչ որ տակտիկական որոշումներ։ Ես չեմ ուզում ամեն ինչ շպրտել Սպալետիի վրա, որովհետեւ նա շատ խնդիրների մասին արդեն խոսում էր այս տրանսֆերային պատուհանից առաջ եւ նշում էր, որ պարտադիր է իր համար կենտրոնական հարձակվողի ձեռքբերումը, որտեղ նա ստիպված է լինում առանց կենտրոնական հարձակվողի ինչ որ տակտիկական անընդհատ նոր բաներ մտածել, բայց չստացավ այդ հարձակվողին, այս անգամ Օպենդային էր փորձում, լինում է խաղերին, որ կեղծ 9 համարով է փորձում խաղալ, Դուշան Վլախովիչն դեռևս չի կարգավորում, որպեսզի լինի այդ տարբերակը կենտրոնական հարձակվողի։ Մի խոսքով Յուվենտուսում տոտալ քաոս է, ծեր Սինյորան կարծես թե նորից Սիրեցյալից պետք է հիասթափվի, թեև ես Սպալետիին չեմ ուզում թաղել, որովհետև ես կարծում եմ, որ սա ավելի շատ հոգեբանական կոլապս է մի քանի ծանր խաղերից հետո, որովհետև ես Յուվենտուսի խաղում խաղային ինչ որ փոփոխություններ նկատում էի մինչև այս անհաջող շրջանը, բայց հիմա շատ ծանր շրջան է եւ հիմա պետք է Սպալետին գործի, պետք է հիմա այս մոխրից թիմը փորձի դուրս հանել։ Եվ դա իհարկե պետք է առաջինը անի Չեմպիոնների լիգայի խաղում Գալաթասարայի հետ։ Իհարկե կարողանան քամբեք անել, չգիտեմ, շատ բարդ է 3 գնդակի տարբերությունը բերել։ Գալաթասարայի հետ նրանք շատ զիգ թիմ են, բայց Ասերիայում պետք է ամեն կերպ փորձել մնալ քառյակում։ Սա ակնհայտ է, ես Սպալետի իդեմ կարծում հիմնական առաջադրանքը հենց սա է դրված լինելու այս իրավիճակում։ Ու արդեն հետագայում եթե Սպալետին մնա, նոր տրանսֆերներ եւ փորձել իրոք վերջապես վերադարձնել այն Յուվենտուսի փառքը, որին մենք ծանոթ ենք եւ այդպիսի ինչ որ նշույլներ զգում էինք Նապոլիի հետ 3-0 հաշվով հաղթանակից հետո։ Այսքանը Յուվենտուսի մասով, հաջորդ խաղը Լեչե Ինտեր հանդիպումն էր, որտեղ շատ հետաքրքիր պայքար էր ձևավորվում մեկ թիմի կողմից, Լեչեն միայն պաշտպանվում էր, ոչինչ չէր ստեղծում եւ կար տպավորություն, որ Ինտերը ի վերջո այդ գոլը խփելու է եւ այդպես էլ եղավ, Ինտերը խաղի 75-րդ րոպեին գրավեց դարպասը եւ ով գոլ խփեց, իհարկե Հենրիխ մեր սիրելի Մխիթարյանը,
խփեց հերթական գոլը, ուրախացրեց հայ ազգին եւ այս գոլով իդեպ Մխիթարյանը խաղադաշտ էր մտել հայ 60-րդ րոպեին, նա մեկնարկային կազմում չկար եւ խաղադաշտ մտնելուց հետո ընդամենը 15 րոպե հետո կարողացավ բացել խաղի հաշիվը, իսկ ընդամենը 7 րոպե հետո Դիմարկոյի գոլային փոխանցումը հերթական եւ ականջին հաշիվը դարձրեց 2-0 եւ Ինտերը հերթական կարեւորագույն հաղթանակը տոնեց եւ այս հաղթանակից հետո Յուվենտուսի պարտությունով եւ հետագայում պետք է պարտվեին նաեւ Նապոլին ու Միլանը Ինտերը արդեն ունի սերիայում 10 միավորի առավելություն եւ հիմա ամբողջությամբ կարող է կենտրոնանալ Բուդո Գլիմտի հետ խաղում եւ փորձել քամբեք իրագործել 3-1 պարտությունից հետո, որտեղ Ինտերը տոտալ ձախողվեց Նորվեգիայում։ Իդեպ Նորվեգիայում երբեք Ինտերը չէր պարտվել, բայց արի ուտես Բուդո Գլիմտը դարձել է գերակա ակումբների դահիճը։ Այսպես Ինտերը հաղթեց եւ իր համար ապահովեց շատ կարեւոր հաղթանակ։ Ատալանտա-Նապոլի հանդիպում, որը թոփ դիմակայություն էր եւ համարվում էր այս տուրի կենտրոնական հանդիպումը Յուվենտուս Կոմոյի հետ միասին եւ ամեն ինչ կարծես լավ սկսեց Նապոլիի համար, որովհետեւ Նապոլին ունենալով բազմաթիվ կորուստներ վնասվածքների տեսքով շատ լավ մեկնարկեց խաղը եւ ընդհանուր խաղում էլ առաջի խաղակեսում էլ մեծ առավելություն ուներ։ Ինչ չեմ ասի երկրորդ խաղակեսի մասին եւ խաղի 18-րդ րոպեին արդեն Բեուկեմայի գոլի շնորհիվ կարողացավ հաշիվը բացել, երկրորդ խաղակեսում միանգամից երրակի փոփոխությամբ պատասխանեց Ատալանտայի գլխավոր մարզիչը եւ արդեն 61-րդ րոպեին կարողացավ հաշիվը հավասարացնել Պաշալիչը Զալևսկիի փոխանցումից հետո եւ խաղի 81-րդ րոպեին էլ Սամարջիչը կարողացավ խփել երկրորդ գոլը Ատալանտայի եւ Ատալանտան հաղթանակ տոնեց։ Այս խաղում պետք է նշեմ, որ առաջի խաղակեսում Նապոլին խաղաց առնվազն 2 գոլի, բայց չխփեց եւ ընդամենը 1 գոլ խփեց, իսկ երկրորդ խաղակեսում չի ասի թե Ատալանտան ուներ բացահայտ առավելություն, բայց ավելի շատ պահեր ստեղծում, քան Նապոլին։ Ընդհանուր առմամբ երկրորդ խաղակեսում պահերը քիչ էին, բայց այդ քիչ պահերում Ատալանտան օգտագործեց իր 2-3 հնարավորություններից երկուսը, իսկ Նապոլին ասել թե հնարավորություններ գրեթե չունեցավ եւ առաջի խաղակեսի 1 գոլով սահմանափակվեց եւ պարտվեց հերթական ծանր պարտությունը Նապոլիի համար եւ Նապոլին շարունակում է գրոհվել անդունդը եւ տեսնենք թե հետագայում ինչ կլինի Կոնտեի հետ, որովհետեւ ամեն ինչ հիմա Նապոլիում շատ վատ է։ Հիմա անցնենք հաջորդ դիմակայությանը Միլան-Պարմա։ Ես սա եզակի խաղերից մեկն էր, որը չկարողացա միջև վերջ նայել, կիսատ եմ նայել, ժամանակ չկար եւ այսպես դու չէր լինի ես, բայց փորձեմ խոսել, ինչքան արդեն կարտացի մամուլում հետաքրքրվեցի, նայեցի տարբեր տեսանյութեր, ոչ ամբողջական խաղը, հասկացա, որ Միլանը առաջի խաղակեսում լավ տեսք ուներ, բայց չկարողացավ առաջի խաղակեսում կարևոր իր համար գոլ խփել, իսկ Պարման սովորաբար թոփ թիմերի համար միշտ սերիայում ինչ որ անակնկալներ մատուցող թիմ է, եւ այս անգամ էլ այդ անակնկալը մատուցեց։ Պետք է նշել, որ Լոֆտուս-Չիկը շատ ծանր վնասված ստացավ առաջի խաղակեսում, ծնոտի կոտրված եւ սեզոնը նրա համար վերջացած է, ինչը Միլանի համար շատ լուրջ կորուստ է, որտեղ Լոֆտուս-Չիկը այս Միլանի գլխավոր կատարողներից մեկն է եւ արդեն երկրորդ խաղակեսում ես ինչպես հասկացա Լեաոն մի քանի հնարավորություններ մսխեց եւ ի վերջո խաղի 80-րդ րոպեին Տրոիլոն Պարմայից հաշիվը դարձրեց 1-0 եւ Պարման հաղթեց հերթական նվերը Ինտերին։ Եվ վերջին այստեղ հետաքրքիր մեծ հանդիպումը Ռոմա Կրոմոնեզը, Ռոման ընդհանրապես խնդիրներ չունեցավ, այո, առաջի խաղակեսում չկարողացան այդպես էլ գոլ խփել, բայց ունեին բացահայտ առավելություն ամբողջ խաղում, եւ երկրորդ խաղակեսի 59-րդ րոպեին նախ Կրիստանտեն բացեց խաղի հաշիվը Պելեգրինիի փոխանցումից հետո Կրիստանտեի փոխանցումից հետո Նդիկան հաշիվը դարձրեց 2-0 եւ խաղավերջում էլ Պիսիլը հաշիվը դարձրեց 3-0 86-րդ րոպեին եւ Ռոման վստահ հաղթանակ ունեց։ Այս վստահ հաղթանակից հետո մրցաշարային աղյուսակը ունի հետեւյալ տեսքը. Ինտերը 64 միավորով առաջին տեղում է, Միլանը 54 միավորով երկրորդն է, Նապոլին 50 միավորով երրորդն է, Ռոման 50 միավորով չորրորդն է եւ Յուվենտուսը 5-րդն է 46 միավորով։ 6-րդ եւ 7-րդ տեղում էլ համապատասխանաբար Կոմոն ու Ատալանտան են 45-ական միավորով։ Իրականում Եվրագավաթային գոտում պայքարը ես կարծում եմ դեռ թեժ կլինի, բայց չեմպիոնության պայքարում Ինտերը շատ լուրջ փոխվել է առաջ եւ կարող է Հերիք Մխիթարյանը նվաճել իր հերթական տիտղոսը, որը իհարկե կուրախացնի մեզ շատ։ Խոսենք Բունդեսլիգայի մասին, որտեղ հետաքրքիր հանդիպումներ տեղի ունեցան։
Հարի Քեյնի հերթական պերֆորմանսը մենք դիտեցինք, բայց մինչև այդ նշեմ, որ Ունիոն Բերլինը հաղթեց Բայեր Լևերկուզենին 1-0 հաշվով եւ խոսեմ տուրի կենտրոնական հանդիպման մասին, Լայպցիգ Բորուսիա Դորտմունդ ստացվեց շատ թեժ դիմակայություն եւ Բորուսիա Դորտմունդը մեծ կամք ցուցաբերեց, Բորուսիան ընդհանրապես վերջի տուրերում Բունդեսլիգայում անընդհատ հաղթանակներ էր տոնում եւ 6 միավորի այդ տարբերությունը Բավարիայի հետ պահում էր, բայց այս տուրում ոչ ոքի խաղաց եւ այնպիսի խաղում իրականում ոչ ոքի խաղաց, որտեղ կարող էր պարտվել եւ այս ոչ ոքին իրենց համար դրական արդյունք է, դերևս իհարկե Բավարիան իր խաղը հաղթեց եւ միավորների տարբերությունը մեծացրեց, իհարկե Բունդեսլիգայում կարծես թե հիմնական պայքարը ընթանում է միշտ Բավարիայից հետո, այսինքն կա Բավարիան, որը չեմպիոնն է եւ մնացած բոլորը պայքարում են եվրագավաթների համար կամ այլ հնարավորությունների համար։ Մի անգամից սկսենք առաջի խաղակեսում Լայպցիգը շատ մեծ առավելություն ուներ եւ այդ մեծ առավելությունը նշмарվեց նաեւ եւ XG-ով եւ խփած գոլերով։ Արդեն առաջի խաղակեսի 20-րդ րոպեին Բաումգարտները բացեց խաղի հաշիվը, ընդամենը 19 րոպե հետո նույն Բաումգարտները հաշիվը դարձրեց 2-0 Եվ երկրորդ խաղակեսը արդեն մեկնարկեց, Բորուսիա Դորտմունդը իհարկե ավելի խիզախ մտավ դաշտ, ավելի լավ սկսեց խաղալ եւ մտավ այն մտքով, որ պետք է այս խաղը փրկել եւ երկրորդ խաղակեսում անկեղծ ասած ուներ մեծ առավելություն։ Ինչպիսի առավելություն ուներ առաջի խաղակեսում Լայպցիգը, նույնպես առավելություն ուներ երկրորդ խաղակեսում արդեն Բորուսիան։ Խաղի 50-րդ րոպեին Ռոմուլո Կարդոսոն ինքնագոլի հեղինակ դարձավ եւ հաշիվը դարձավ 2-1 եւ մինչեւ խաղավերջ Բորուսիան փնտրեց իր պահը, այնտեղ լիքը տանջվեց եւ միայն խաղի 90+5-րդ րոպեին ADM-ի փոխանցումից հետո Ֆաբիո Սիլվան հաշիվը դարձրեց 2-2 եւ այդպես էլ հանդիպումն ավարտվեց 2-2 Լայպցիգ Դորտմունդ Բունդեսլիգայի կենտրոնական խաղում։ Հիմա խոսենք Բավարիայի խաղի մասին։ Բավարիան արկածախնդրությամբ աշկի ընկավ այս խաղում, որովհետեւ ամեն ինչ հիասքանչ էր Բավարիայի համար ընթանում այս խաղում։ Բավարիան կարողացավ 3 գոլ խփել եւ հսկայական առավելություն ուներ այս խաղում Այնտրախտի հետ, բայց հետո երկրորդ խաղակեսում թե ինչպես ամեն ինչ շուռ եկավ, դրա մասին իհարկե ես հերթով կպատնեմ։ Ուղղակի հիմա իմ մոտ ուզում եմ բացել այդ խաղը, որ րոպեներով ավելի ճիշտ ասեմ ինչը ոնց եղավ եւ սկսեցինք։ Այո, խաղի 16-րդ րոպեին Պավլովիչը բացեց խաղի հաշիվը եւ հաշիվը դարձավ 1-0, հետո խաղի 20-րդ րոպեին Հարի Քեյնը Ստանիսիչի փոխանցումից հետո հաշիվը դարձրեց 2-0, Հարի Քեյնի հերթական գոլային ներգրավվածությունը խաղում, խաղի 68-րդ րոպեին Հարի Քեյնը ֆանտաստիկ գեղեցկության գոլ խփեց Կիմիխի փոխանցումից հետո եւ հաշիվը դարձրեց 3-0, անպայման դիտեք այդ գոլը, շատ գեղեցիկ գոլ էր, հերթական գեղեցիկ գոլը Հարի Քեյնից եւ ընդամենը 9 րոպե հետո նույն Հարի Քեյնը 11 մետրանոց բերեց սեփական թիմի դարպասին եւ Բուրկարդը վստահորեն իրացրեց այն 3-1 Երեք զոհեստոն ընդհանրապես տպավորություն էր, որ այս խաղում ավելի խոշոր հաշիվ է լինելու 4-5-0, որովհետև Այնտրախտը գրեթե չէր կարողանում սպառնալ Բավարիայի դարպասին, իսկ Բավարիան ուներ տոտալ առավելություն, բայց հետո այնտեղ արկածախնդրությամբ զբաղվեցին Կիմիխը եւ Կիմ Մինջենը, հիմնականում հենց նրա մեղավորություններ եւ Կալումենդոն օգտվեց այդ սխալից եւ խաղի 86-րդ րոպեին հաշիվը դարձրեց 3-2։ Այստեղ թվաց թե ինչ որ նյարդ կարող է ավելանալ, ինչ որ խնդիրներ կարող են առաջանալ Բավարիայի համար, բայց Բավարիան դրանից հետո վերցրեց գնդակը, ոչինչ թույլ չտվեց մրցակցին անել, կարող էր նաև խփել 4-րդ գոլը, բայց չհաջողեց եւ ի վերջո հաղթեց 3-2 հաշվով։ Ահա այսպիսի խաղերից հետո այս պահին հերթական տեսքը ունի Բունդեսլիգայի աղյուսակը, Բավարիան 60 միավորով առաջի տեղում է, երկրորդ տեղում Բորուսիա Դորտմունդն է 52 միավորով, երրորդ հորիզոնականում Հոֆենհայմն է 46 միավորով, 4-րդ հորիզոնականում Շտուտգարտն է 43 միավորով, 5-րդ հորիզոնականում Լայպցիգն է 41 միավորով եւ 6-րդ հորիզոնականում է Բայեր Լևերկուզենը 39 միավորով։ Պետք է նշել, որ Հարի Քեյնը արդեն խփել է 28 գոլ եւ կատարել 5 գոլային փոխանցում, ինչը փառահեղ արդյունք է, բայց դեռ ռեկորդին հասնելու համար Լևանդովսկի պետք է եւս 13 գոլ, այնտեղ 41 գոլ է խփել Ռոբերտ Լևանդովսկին, տեսնենք Հարի Քեյնը դա կարողանա անել թե ոչ, իսկ Բունդեսլիգայի մասին այսքան։ Էֆելյան աշտարակ, Ժուլիեն եւ իհարկե ֆրանսիական ֆուտբոլ
Խոսենք Լիգա 1-ի մասին։ Այստեղ տեղի ունեցան հետաքրքիր հանդիպումներ, տեղի ունեցան անակնկալներ, տեղի ունեցան ֆանտաստիկ քամբեքներ եւ նորից առաջատարի փոփոխություն։ Ես սկսենք ամենասկզբից։ Բրեստ-Մարսել հանդիպումը, որը ավարտվեց 2-0 հաշվով, այս խաղը ես չեմ դիտել անկեղծ ասած եւ ժամանակ էլ չունեցա վերանայելու, բայց առաջի խաղակեսում է ամեն ինչ վճռվել, 2 գոլ է խփել Աժոր Քուե կարծես թե շատ բարդ անունով ինչ-որ ֆուտբոլիստ, ես չեմ ճանաչում, եթե անկեղծ, չգիտեմ արդյոք ճիշտ ասացի անունը թե չէ, բայց առաջ խաղակեսում նա դուբլի հեղինակ է դարձել եւ Մարսելը պարտվել է, Մարսելում քաոսը Դեձերբիից առաջ եւ հետո նորից կարծես թե շարունակվում է։ Պարի Սեն-Ժերմեն մեծ։ Պարի Սեն-Ժերմենը Մոնակոյին Չեմպիոնների լիգայում հաղթելուց հետո, քամբեք իրագործելուց հետո, սեփական արդեն ներքին լիգայում, որտեղ նրանք հետ էին մնացել Լանսից, շատ կարևոր էր հաղթանակ տոնելը եւ արդեն առաջի խաղակեսում Դեսիրե Դուեն, որը ֆանտաստիկ մարզավիճակում է, 3-րդ րոպեին բացեց խաղի հաշիվը եւ առաջի խաղակեսի վերջնամասում 45+3-ին Բարկոլան Գոնսալո Ռամոշի փոխանցումից հետո հաշիվը դարձրեց 2-0, երկրորդ խաղակեսում արդեն չափից շատ փոփոխությունների գնաց, ռոտացիայի գնաց Լուիս Էնրիկեն եւ շատ հանգիստ, այսպես ասած, վերջում Գոնսալո Ռամոշը նաեւ վերջակետը դրեց, երրորդ գոլը խփեց եւ շատ հանգիստ 3-0 հաշվով Պարի Սեն-Ժերմենը հաղթեց առանց խնդիրների։ Պետք է նշեմ, որ Պարի Սեն-Ժերմենը այս հաղթանակով բարձրացավ առաջին հորիզոնական նորից, որովհետև այնտեղ տուրի կենտրոնական հանդիպում Լանսը պարտվեց 2-3 հաշվով, երբ հաղթում էր 2-0 հաշվով։ Խոսենք այդ խաղի մասին, Լանս Մոնակո, առաջի խաղակեսում արդեն այնպիսի պատկեր էր, որ իրականում Մոնակոն ավելի շատ պայ էր ստեղծում, քան Լանսը, բայց Լանսը հիասքանչ օգտագործեց իր հնարավորությունը արդեն առաջի խաղակեսի 3-րդ րոպեին, Էդուարը Տոմասոնի փոխանցումից հետո հաշիվը բացեց, դրանից հետո Մոնակոն ուներ մի քանի հնարավորություններ, բայց չկարողացավ այդպես էլ հաշիվը հավասարացնել, երկրորդ խաղակեսի 56-րդ րոպեին Լանսը արդեն կրկնապատկեց խաղի հաշիվը եւ հետո եկավ այդ անիծյալ, այսպես ասեմ, րոպեները 62-րդ րոպեին Բալոգունը նախ կրճատեց հաշիվը, հետո խաղադաշտ մտավ Ֆատին Ադիգրայի փոխարեն խաղի 69-րդ րոպեին, սա կարևոր փոփոխություն էր, խաղի 70-րդ րոպեին Զաքարյան հաշիվը դարձրեց 2-2, իսկ արդեն 72-րդ րոպեին նույն Ֆատին հաշիվը դարձրեց 3-2 եւ Մոնակոն իր համար շատ կարևորագույն հաղթանակ տոնեց, իսկ Լանսը իր համար շատ ծանր պարտություն կրեց։ Ես նաեւ դիտել եմ Ստրասբուրգ-Լիոն հանդիպումը, որտեղ երկու խաղակեսերում էլ Ստրասբուրգը ուներ մեծ առավելություն եւ ընդհանրապես Ստրասբուրգը սեփական հարկի տակ շատ բարդ մրցակից է յուրաքանչյուր թիմի համար։ Եկեք նաեւ այդ խաղի մասին խոսենք կարճ։ Ընդհանուր առմամբ Լիոնը անպարտելի շարք ուներ շատ երկար ժամանակ, 10 խաղ կարծես թե չէին պարտվում բոլոր մրցաշարերում միասին եւ ընդհանրապես 5 խաղյա հաղթանակի շարք ունեին Ֆրանսիայի Լիգա 1-ում, բայց արի ու տես, որ ձախողվեցին այս խաղում, արդեն առաջի խաղակեսի 37-րդ րոպեին Գոդոն Մորերայի փոխանցումից հետո շատ գեղեցիկ գոլեր դիտեք անպայման։ Իդեպ այդ գոլերը կարող եք դիտել իմ Telegram-յան ալիքում, Վաքսպորտ ալիքում, եթե իհարկե չգիտեք դեռևս իմ Telegram-յան ալիքի մասին։ Եվ խաղի 52-րդ րոպեին Մորերան հաշիվը դարձրեց 2-0, սրանից հետո խաղի 59-րդ րոպեին Տոլիսոն կարողացավ կրճատել խաղի հաշիվը եւ սա ինչ-որ կարծես թե հույս տվեց Լիոնին, որ գուցե կարելի է ինչ-որ բան փոխել, բայց դա ոչինչ էլ այդպես էլ չփոխեց, խաղի լոգիկան չփոխվեց եւ խաղի 83-րդ րոպեին 11 մետրանոցից Պանիչելին իդեպ 100% 11 մետրանոց էր, երբ որ նրանք վաստակեցին, հաշիվը դարձրեց 3-1 եւ հանդիպումն այդպես էլ ավարտվեց։ Լիոնը ոչինչ չառաջարկեց եւ արժանի պարտություն կրեց Ստրասբուրգից։ Հիմա մրցաշարային աղյուսակի մասին Պարի Սեն-Ժերմենը 54 միավորով վերադարձավ եւ արդեն առաջին հորիզոնականում է, Լանսը 52 միավորով երկրորդն է, Լիոնը 45 միավորով երրորդն է, Մարսելը 40 միավորով չորրորդն է։ Այսպեսին է Լիգա 1-ի մրցաշարային աղյուսակը։
Ինչպես Լիգա 1-ում, Լա Լիգայում էլ նորից եղավ առաջատարի փոփոխություն եւ Բարսելոնան վերադարձավ առաջին հորիզոնական, Ռեալ Մադրիդը այնտեղ մնաց ընդամենը 1 շաբաթ։ Խոսենք Լա Լիգայի մասին եւ եկեք խոսենք սկզբից Ատլետիկո Մադրիդ Էսպանյոլ խաղի մասին, հետո կխոսենք Վալենսիական դերբիի մասին եւ հետո վերջում նոր կանդրադառնանք Բարսելոնայի եւ Ռեալ Մադրիդի հանդիպումներին։ Ատլետիկո Մադրիդ Էսպանյոլ շատ գոլառատ հանդիպում ստացվեց, Ատլետիկո Մադրիդը հերթական անգամ ցույց տվեց, երբ որ նրանք տրամադրվում են եւ ուզում են խաղալ, նրանք ֆանտաստիկ թիմ են, հատկապես մետրոպոլիտանայում եւ սեփական հարկի տակ, եւ այս հաղթանակը նրանց համար իհարկե այնքանով էր կարեւոր, որ եթե նրանք ցանկանում են լինել երրորդը, ապա շատ հետ չմնան Լա Լիգայում, թերևս նրանց համար Լա Լիգան այս պահին անկեղծ ասած այդքան էլ մեծ դերակատարում չունի, սա ուղղակի վստահություն էր իմ կարծիքով Բրյուգեի հետ խաղից առաջ, որովհետեւ Արտագնը շատ բարդ հանդիպում անցկացրեցին, ֆանտաստիկ ֆուտբոլ, եթե չեք դիտել այդ հանդիպումը, պարտադիր դիտեք, այդ խաղի գոլերը նաեւ կարող եք դիտել իմ Telegram-յան ալիքում։ Մի խոսքով, արդեն խաղի 6-րդ րոպեին Էսպանյոլը բացեց խաղի հաշիվը եւ թվաց, թե Ատլետիկո Մադրիդը գուցե այս խաղին էլ է այսպես մեկ ոտքով մոտեցել եւ մտադրություն չունի Բրյուգեի հետ կարևորագույն խաղից առաջ ուժեր խնայել, բայց դա ընդհանրապես թվաց։ Այո, գոլը խփեց Ժոֆրեն, հետո խաղի 21-րդ րոպեին Լորենտեի փոխանցումից հետո Սորլոտը հաշիվը հավասարեցրեց եւ առաջի խաղակեսը այդպես էլ ավարտվեց։ Առաջի խաղակեսում իհարկե կարող էր այնտեղ նաեւ երկու թիմերն էլ ունեին հնարավորություն, հատկապես Ատլետիկոն հնարավորություն ուներ խփելու երկրորդ գոլը, բայց չկարողացան օգտագործել այդ պահը, բայց ահա երկրորդ խաղակեսում արդեն պատկերը լրիվ փոխվեց, Ատլետիկո Մադրիդը ուներ մեծ առավելություն։ Արդեն 49-րդ րոպեին Ջովիանո Սիմեոնեն Բայենայի փոխանցումից հետո հաշիվը դարձրեց 2-1։ Խաղի 58-րդ րոպեին Լուկմանը Ռուգերիի փոխանցումից հետո հաշիվը դարձրեց 3-1, սա Լուկմանի հերթական արդյունավետ գործողությունն է Ատլետիկո տեղափոխվելուց հետո, հիասքանչ տրանսֆեր ուղղակի բոլոր առումներով։ 72-րդ րոպեին Սորլոտը արդեն դուբլի հեղինակ դարձավ, նորից Ռուգերիի փոխանցումից հետո եւ վերջում Էսպանյոլը ուղղակի մի քիչ, այսպես ասած, մեղմեց հաշիվը, Էքսպոսիտոն խաղի 80-րդ րոպեին գոլ խփեց եւ հաշիվը դարձրեց 4-2, Ատլետիկոն շատ վստահ հաղթանակ տոնեց եւ շատ լավ տրամադրությամբ պատրաստվում է Բրյուգեի հետ խաղին, որը արդեն վաղն է Չեմպիոնների լիգայում եւ հետաքրքիր հանդիպում է սպասում, խորհուրդ կտամ այդ հանդիպումը անպայման դիտել։ Խոսենք Վալենսիական դերբիի մասին, որը Լա Լիգայի վերջին հանդիպումն էր, այստեղ Վիլյարեալը պետք է նշեմ, որ շատ վատ մեկնարկեց հանդիպումը եւ խաղի 27-րդ րոպեին 11 մետրանոցի հնարավորություն տվեց մրցակցին եւ որը վստահորեն իրացրեց Ռամազանին, բայց Վալենսիայի ուրախությունը երկար չտևեց, որովհետեւ Վիլյարեալը ընդամենը 4 րոպե հետո Կամեսանյայի ջանքերով հաշիվը դարձրեց 1-1 եւ ընդհանուր առմամբ Վիլյարեալը այս գոլից հետո մեծ առավելությամբ էր խաղում ամբողջ խաղում գրեթե, հատկապես առաջի խաղակեսում շատ մեծ առավելություն ուներ, երկրորդ խաղակեսում այդպես ավելի շատ չեզոք հանդիպում անցկացրեցին երկու թիմերն էլ եւ երկուսն էլ ինչ-որ շատ բան չառաջարկեցին եւ պետք է նշել, որ առաջի խաղակեսի վերջնամասում 11 մետրանոցի հնարավորություն արդեն ստացավ Վիլյարեալը եւ Գեյեն վստահորեն իրացրեց այն 2-1 եւ երկրորդ խաղակեսում, ինչպես նշեցի, գրեթե ոչինչ չկատարվեց եւ հանդիպումը այսպես էլ ավարտվեց 2-1 օգուտ Վիլյարեալին։ Բարսելոնա Լևանտե Բարսելոնան պետք է օգտվել Ռեալի անկումից, ես վերջինը կխոսեմ Ռեալի խաղի մասին, որտեղ այնտեղ ավելի շատ բան կա խոսելու իրականում, քան Բարսելոնայի խաղում, որտեղ Բարսելոնայի հաղթանակը ակնհայտ էր իրականում, մրցակիցը շատ թույլ էր, իհարկե այդ թույլ մրցակիցը առաջի խաղակեսում ինչ-որ բան առաջարկեց Բարսելոնային, անկեղծ ասած, բայց օրինակ երկրորդ խաղակեսում ընդհանրապես ոչ մի բան չառաջարկեց, ինչի մասին կխոսեմ։ Առաջ խաղակեսի հենց առաջի րոպեին Լևանտեն ունեցավ լավ պահ, բայց Ժուան Գարսիան կարողացավ փրկել, հերթական հիասքանչ սեյվը կատարեց, հետո խաղի 4-րդ րոպեին Բեռնալ Գարսիայի փոխանցումից հետո Էրիկ Գարսիայի փոխանցումից հետո հաշիվը դարձրեց 1-0։ Պետք է նշել, որ Կանսելոն ֆանտաստիկ հանդիպում էր անցկացնում եւ շքեղ խաղ անցկացրեց, վերջապես Բարսելոնայի երկրպագուները հասկացան, թե ինչի է Կանսելոն եկել Բարսելոնա։ Եվս մեկ ծանր հնարավորություն ունեցավ գոլ խփելու առաջի խաղակեսում Լևանտեն, բայց նորից Ժուան Գարսիան տեղում էր։ Ի
Ի վերջո Դե Յոնգը հաշիվը դարձրեց 2-0 այդ նույն Կանսելոյի փոխանցումից հետո Դե Յոնգը եւ Կանսելոն ֆենոմենալ հանդիպում անցկացրեցին երկուսն էլ, հատկապես Դե Յոնգը 116 փոխանցում, 113-ը ճիշտ, խփած գոլ, չգիտեմ, աննորմալ ֆուտբոլ է, եթե չեք դիտել, միայն Դե Յոնգի խաթեր արժի դիտել այս հանդիպումը։ Պետք է նշել, որ Բարսելոնը շատ ռիսկային էր խաղում, շատ նրանց պրեսինգը եւ ոչը ընդհանրապես ռիսկային է, բայց նրանք չափից դուրս ռիսկային էին խաղում, որովհետեւ երբ որ սովորաբար երբ Բարսելոնան գնում է պրեսինգի, այնտեղ եզրային պաշտպանները հիմնականում ավելի ցածրից են, ապա այս դեպքում ոչ միայն ամբողջ կիսապաշտպանությունն էր առաջ գնում, ամբողջ հարձակման գիծն էր առաջ գնում, այլ նաեւ այդ պրեսինգին մասնակցում էր Կանսելոն եւ պաշտպանությունում այնպեսի իրավիճակ էր ստեղծվում, որ հետեւում մաքսիմում մնում էր 3 հոգի, երբեմն 2 հոգի, բայց հասկանալով մրցակցի թուլությունը իհարկե Բարսելոնան գնացել էր այդ ռիսկին եւ այդ ռիսկը իհարկե արդարացեց։ Առաջի խաղակեսում Բարսելոնան երեքում կարող էր խփել եւս 2-3 գոլ, բայց չխփեց։ Իսկ երկրորդ խաղակեսում Բարսելոնան ուղղակի չգիտեմ, այնտեղ այնպիսի առավելություն ուներ, որ ես ուղղակի մի վիճակագրություն կասեմ, որը ամեն ինչին པարզ պատասխան կտա։ Երկրորդ խաղակեսում Բարսելոնան գնդակին տիրել է 66%, մրցակիցը 34, կատարել է 13 հարված, մրցակիցը 2, որոնցից ոչ մեկը դիպուկ չի եղել, արդեն պատկերացրեք, իսկ Բարսելոնան կատարել է 6 հարված, որ 6 դիպուկ հարված, ստեղծել է 3 մեծ պա։ Եվ այս հնարավորություններից իհարկե միայն 1 գոլ խփեց, այդ մեծ պայից ոչ մեկը այդպես էլ գոլ չմտավ, բայց ֆանտաստիկ հարվածով Ֆերմինը Յամալի փոխանցումից հետո կարողացավ հաշիվը դարձնել 3-0 81-րդ րոպեին։ Այս խաղում կար մի շատ դրական բան, Բարսելոնա վերադարձավ վնասվածքից հետո Պեդրին եւ 66-րդ րոպեին Բեռնալին փոխարինեց եւ սա մեծ եւ ուրախ նորություն է Բարսելոնայի համար, որովհետեւ կարևոր խաղերից առաջ թիմի գլխավոր իմ կարծիքով լավագույն ֆուտբոլիստի վերադարձը իհարկե շատ կարևոր է։ Ընդհանուր առմամբ Բարսելոնան ինչ որ պաշտպանողական խնդիրներ ուներ, բայց Լևանտեն այն թիմը չէր, որ կարողանար օգտագործել այդ պայերը, ասել որ Բարսելոնայի խնդիրները լուծվել են այս խաղով իհարկե սուտ կլինի, բայց այս խաղում պետք էր Բարսելոնային հաղթել եւ Բարսելոնան հաղթեց տպավորիչ խաղով, գեղեցիկ գոլերով եւ որոշակի ֆուտբոլիստների պերֆորմանսներով։ Խոսենք Ռեալ Մադրիդի խաղի մասին, ինչու վերջինն եմ ուզում խոսել այս խաղի մասին, որովհետեւ Ռեալը պարտվեց եւ իրականում ասելու բաներ կան, ասել որ Ռեալը արժանի էր պարտության, ես կարծում եմ չէ, այս խաղը կարող էր ավարտվել ոչ ոքի, ուղղակի անհատ ֆուտբոլիստների տոտալ ձախողման պատճառով Ռեալ Մադրիդը պարտվեց։ Առաջի խաղակեսի մեկնարկը այնպես մեկնարկեց, որ ինձ թվում էր, թե Ռեալ Մադրիդը ամբողջ խաղը ավտոբուսի դեմ է խաղալու, բայց Օսասունան անակնկալի բերեց Ռեալին առաջի խաղակեսում եւ այդ 10-15 րոպե պաշտպանվելուց հետո մի անգամից սկսեց հարձակվել, ստեղծում էր մեկը մեկի հետևից վտանգավոր պայեր, հիմնականում ստանդարտներից էին գալիս այդ վտանգավոր պայերը եւ այդպիսի մի խաղարկումից հետո էլ ֆանտաստիկ սեյվի հեղինակ դարձավ Տիբո Կուրտուան եւ պայեց Ռեալին խաղի մեջ, այդ դրանից հետո կարծես թե Ռեալը հավաքվեց, ինքը սկսեց գրոհել, ինքն էր ստեղծում շատ վտանգավոր պայեր եւ Ալաբան կարող էր 2 անգամ գոլ խփել, առաջինը հեռար արված էր, որը այդքան էլ լավ չստացեց, բայց երկրորդ հարվածը շատ վտանգավոր էր եւ այնտեղ կենտրոնական պաշտպանը հիասքանչ խաղաց Օսասունա եւ գնդակը չհայտնվեց դարպասում եւ խաղի 38-րդ րոպեին ոչնչից երկար փոխանցում է գնում դեպի Ռեալի տուգանային հրապարակ, Ռաուլ Ասենսիոն պետք է հեռացնի, նրա հետևից վազում է Բուդիմիրը, բայց խայտարակ սխալ է թույլ տալիս Ռաուլ Ասենսիոն, չի դիպչում գնդակին եւ ծանր իրադրության մեջ է դնում Կուրտուային եւ Կուրտուային այնտեղ ուղղակի սանտիմետրերը չեն բավականացնում եւ նա դիպչում է Բուդիմիրի ոտքին եւ ստիպված լինում է 11 մետր։ Այս դրվագում ես ընդհանրապես չեմ մեղադրում Տիբո Կուրտուային, միակ մեղավորը Ռաուլ Ասենսիոն է, որը նորից ցույց տվեց, թե ինչ անփույթ կարող է գործել եւ ինչպես կարող է Ռեալին կարևոր խաղերում ուղղակի, չգիտեմ, ծանր իրադրության մեջ դնել։ Հաշվի առնելով, թե Ռեալ Մադրիդը ինչ ծանր խաղեր անցկացրել Բենֆիկայի հետ արտագնա, այդ Վինիսիուսի շուրջ աղմուկը, այդ ռասիզմի հետ աղված աղմուկը եւ այլն, պետք է նշել, որ Ռեալ Մադրիդում միակ ուժեղ ֆուտբոլիստը հարձակման գծում դա հենց Վինիսիուս Ջունիորն էր, անգամ այդ աղմուկից հետո Մբապեն եւս գոյություն չուներ, ոչինչ չէր կարողանում անել, խանգարում էր բոլորին, բայց դա մենք ավելի կոնկրետ կխոսենք երկրորդ խաղակեսում, որտեղ դա ավելի շատ նշмарվեց երկրորդ խաղակեսում։ Եվ առաջի խաղակեսը այդպես էլ ավարտվեց 1-0, թերևս Ռեալը այնտեղ ուներ մեկ հնարավորություն առաջի խաղակեսի վերջնամասում հաշիվը հավասարեցնելու, բայց Շուամենի հարվածից հետո Հերերան փրկեց, մեկնարկեց երկրորդ խաղակեսը, Ռեալը լավ տպավորություն էր թողնում, տիրել էր գնդակին, պետք է նշել, որ խաղի մինչև այնտեղ 71-րդ կամ 72-րդ րոպեին, կոնկրետ չեմ հիշում, Օսասունան անգամ հարված չէր կատարել Ռեալ Մադրիդի դարպասին երկրորդ խաղակեսում, եւ խաղի 73-րդ րոպեին մի շարք Անա
հաջող փորձերից հետո Վինիսիուսի եզրում ինչ որ անցումներ անելու եւ կենտրոնում այդպես Մբապեի չհայտնվելու եւ ուրիշ ֆուտբոլիստների չհայտնվելու, Գոնսալո Գարսիայի խաղադաշտ մտնելու, բայց նրան չգիտես ինչու աջ կիսապաշտպանի ու կենտրոնական ու աջ կիսապաշտպան դեպի տեղափոխվող կիսապաշտպանի դերում խաղացող ինչ որ անհասկանալի ինչ որ մի բան Գոնսալո Գարսիայի խաղադաշտ մտնելուց հետո Ֆեդե Վալվերդեի անցումից հետո շքեղ Վինիսիուսը ցույց է տալիս թե ինչպես պետք է հայտնվել կենտրոնական հարձակվողի դերում, դա ցույց է տալիս նաև Կիլիան Մբապեին, դրա մասին նա կարծում եմ կասե բարձրաձայն նաև խոսում է եւ դա հստակ երևում է դրվագներում երբ ցուցադրում են, խփում է գոլ եւ հաշիվը դարձնում է 1-1։ Ռեալ Մադրիդի միակ լույսն էր իրականում Վինիսիուսը հարձակման գծում, որտեղ մնացած բոլորը ուղղակի գոյություն չունեն, հատկապես Մբապեն։ Մբապեն խանգարում էր ձախ եզրում, Մբապեն խանգարում էր աջ եզրում, Մբապեն խանգարում էր կենտրոնում եւ այս ամեն ինչը պայմանավորված է կարծում եմ նրա վնասվածքով։ Նա ունի ծնկի վնասված եւ չգիտես ինչու խաղում է։ Իսկ նրան փոխարինելը հասկանում ենք լուրջ խնդիր է։ Այստեղ երկու տարբերակ կա։ Կամ Պապա Պերեսը ասել է Մբապեին մատով չկպնեք, ինչպես նաև ժամանակին Վինիսիուսի հետ կապված կային այդպիսի խոսակցություններ, կամ էլ նրանք սպասում են, որ Մբապեն է եւ կարող է յուրաքանչյուր պայի գոլ խփել։ Եվ այո, Մբապեն այն ֆուտբոլիստն է, որ իրոք կարող է յուրաքանչյուր պայի գոլ խփել, բայց ոչ այս խաղում, նա ամբողջությամբ տոտալ ձախողվեց։ 1-1-ից հետո Վինիսիուսը Տուգանային հրապարակում խլում է գնդակը, փոխանցում է Գոնսալո Գարսիային, ով շատ հարմար փոխանցում է կատարում Կիլիան Մբապեին, ու Կիլիան Մբապեն մսխում է հերթական հնարավորությունը եւ չի կարողանում գոլ խփել։ Խաղի 90-րդ րոպեին, երբ թվում է թե Ռեալը արդեն ակտիվացել է, ավելի արագ է խաղում եւ փորձում է հաղթել այս խաղը, խայտարակ սխալների շարք է լինում, նախ սխալվում է Ռաուլ Ասենսիոն, հետո այդ սխալը փորձում է ուղղել Դանի Սեբալյոսը, բայց այդ, ինչպես ասում են, աչքը փրկելու փոխարեն հանում է այդ աչքը եւ սխալ փոխանցում է կատարում։ Դրանից հետո Ռաուլ Ասենսիոն դիրքային սխալ է կատարում եւ փակում է խաղից դուրս իրավիճակը։ Դրանից հետո եզրում Ռաուլ Ասենսիոն, որը սուր անկյունում, դրանից կողքից էլ գալիս է Ալեքսանդր Արնոլդը, որ այո, պաշտպանությունում չի փայլում եւ այս խաղում ընդհանրապես լավ չխաղաց ոչ մի Ռեալի պաշտպան բացի Դավիթ Ալաբայից, բայց դա այդքան էլ է կարեւոր չի այս դրվագի հետ։ Ռաուլ Ասենսիոն չգիտես ինչու որոշում է գնալ սահանկման երկու ոտքով եւ այդ դեպքում կարող է լինել երկու բան ընկերներ, կամ 11 մետրանոց կլիներ, կամ եթե դիպչեր դա ֆուտբոլիստն, որտեղ երկու ոտքով էր գնացել եւ հաստատ մեկ ոտքը դիպչելու էր, կամ էլ ուղղակի պետք է լիներ այն ինչ եղավ։ Ընդհանրապես մեկ շարժում այսքոմ հայտնվում է լավ հարվածային գոտում Ռաուլ Գարսիան եւ հաշիվը դարձնում է 2-1։ Այսինքն մեկ պաշտպանի տոտալ խայտարակ մանկական երկու սխալների պատճառով Ռեալ Մադրիդը պարտվում է Օսասունային այս խաղում եւ պլյուս դրան իհարկե Կիլիան Մբապեի հանճարեղ հարձակման գծում չլինելու պատճառով։ Ես հիմնական մեղավոր այստեղ չեմ համարում Արբելոային, թերևս եթե նա սխալ ունի, ապա նրա սխալը կապված է այդ Կիլիան Մբապե եւ Գոնսալո Գարսիայի հետ, Վալվերդեի փոխարինումը դա եղել է ստիպված, որտեղ Վալվերդեն ցավեր է ունեցել, թե չէ այդտեղ էլ շատ լուրջ կքննադատեի։ Արդա Գյուլերին փոխարինած ֆուտբոլիստը խայտարակ ֆուտբոլ խաղաց եւ հետո պարզվեց, որ վնասված կեստացել եւ 7 շաբաթ չի խաղալու, խոսքը Սեբալյոսի մասին, այսինքն այստեղ էլ ասել, եթե շուտ մտցներ Սեբալյոսին ինչ որ բան կփոխվեր չի կարելի, միայն գուցե կարող էր Արբելոան Ռաուլ Ասենսիոին այդքան չվստահել եւ կենտրոնական պաշտպանին փոխել կամ Ռուդիգերին մտցնել, դերս պարզ է Ռուդիգերը չխաղաց, որ խաղա Բենֆիկայի հետ պատասխան խաղում Չեմպիոնների լիգայի, որը կարևոր է Ռեալի համար, կամ գոնե Չուամենիին տանել հենակետային գոտի եւ Սեբալյոսին փորձել դնել կենտրոն։ Դերս Սեբալյոսը այնպես դաշտ մտավ Արդա Գյուլերի փոխարեն, որ այնտեղ արդեն չեմ էր ուզում ասել, որ Արդա Գյուլերը իմ կարծիքով լավ հանդիպում չէր անցկացնում։ Մի խոսքով Ռեալում այս խաղում լավ խաղաց միայն Վինիսիուսը, լավ խաղաց ինչ-որ չափով Վալվերդեն եւ ֆանտաստիկ հանդիպում անցկացրեց Ալաբան, ում ասում եմ ֆիզիկապես սպառված ֆուտբոլիստ է, բայց միակ դրական կետն էր։ Ինչպես էր խելացի ընտրում դիրքը, ինչպես էր խլում գնդակը, ինչպես էր ուղում թիմակիցների դիրքային սխալները։ Ուղղակի չգիտեմ, ես հիացած եի Ալաբայի խաղով եւ հուսամ Ալաբան այս մակարդակը կպահի, որտեղ այս մակարդակը պահելու դեպքում Ալաբան շատ կօգնի Ռեալ Մադրիդին։ Թերևս նրա ֆիզիկական իրավիճակը հաշվի առնելով եւ այն նորությունը արդեն պարզ է, որ նա հեռանալու է այս սեզոնից հետո, չգիտեմ ինչպես կլինի նրա խաղաժամանակը, բայց ամեն դեպքում եթե նա այս որակի ֆուտբոլ խաղա, նա Ռեալ Մադրիդին պետք է։ Ռեալը այսպես պարտվեց, Բարսելոնայի հաղթանակի մասին արդեն խոսեցի եւ մթշրային աղյուսակը ունի հետեւյալ տեսքը։ Բարսելոնան առաջին հորիզոնականում է 61 միավորով, Ռեալ Մադրիդը երկրորդն է 60 միավորով, Վիլյարեալը երրորդն է 51 միավորով եւ Ատլետիկո Մադրիդը չորրորդն է 48 միավորով։ Այսպիսի իրավիճակ եւ այստեղ գլխավոր ռմբարկուների հետ կապված իհարկե այստեղ շատ բան չի փոխվել, միայն Բուդիմիրը հավասարվեց Ֆերան Տորրեսին 12 գոլով, Մբապեն շարունակում է մնալ գլխավոր ռմբարկու 23 գոլով։ Այսքանը Լա Լիգայի մասին։
Հիմա խոսեմ իմ սիրելի լիգայի մասին, ԱՊԼ, Անգլիայի Պրեմիեր լիգա, այստեղ տեղի ունեցան, որ ասեմ, շատ հետաքրքիր հանդիպումներ կստեմ, անուններով գուցե հետաքրքիր հանդիպումներ, բայց իրականում այս տուրը շատ հետաքրքիր անցավ եւ պայքարի տեսանկյունից էլ որ ասեմ ինչ որ թեժ պայքար եղավ, սուտ կլինի, այս տուրը ավելի շատ աշկի ընկավ այլ կողմով, ռասիստական կողմով Չելսիի խաղից հետո Չելսիի երկրպագուները Ֆոֆանայի նկատմամբ ռասիստական շատ ծանր արտահայտություններ կատարեցին, հետո նամակներ գրեցին, որովհետև նա կարմիր քարտ էր ստացել այդ խաղում, այդ խաղի մասին խոսենք, կարմիրի մասին էլ կխոսենք։ Վուլվերհեմպտոնի ֆուտբոլիստներից մեկը ռասիզմի ենթարկվեց, Սանդերլենդի ֆուտբոլիստներից մեկը ռասիզմի ենթարկեց, իսկ կան մարդիկ դեռևս, որ աշխարհում կարծում են, որ ռասիզմի ենթարկվում է միայն Վինիսիուս Ժունիորը։ Բարև ձեզի դեպ, եթե չգիտեք, ապա այս տեսանյութը եթե նայեք, կիմանաք, որ ԱՊԼ-ում եղել է արդեն ռասիզմի 3 դեպք 3 ֆուտբոլիստի նկատմամբ միայն այս շաբաթ։ Մի խոսքով, սա դարձավ սկանդալ իհարկե, սա անգլիական մամուլում հիմա ամենակննարկվող թեմաների մասին է եւ ինչու է դա քննարկվում, որովհետեւ ԱՊԼ-ում հետաքրքիր խաղեր գրեթե չեղան։ Ամեն դեպքում խոսենք։ Չելսի Բարլի։ Չելսին առաջի խաղակեսում ուներ մեծ առավելություն, Ժոաու Պեդրոն բացեց խաղի հաշիվը, Չելսին հաղթում էր։ Հետո երկրորդ խաղակեսում հանգիստ, առանց ոչ մի դժվարությունների շարունակում էր հաղթել, բայց Ֆոֆանան առաջի խաղակեսում ստացավ առաջի դեղինը 34-րդ րոպեին եւ 72-րդ րոպեին ստացավ երկրորդ դեղինը, թիմին թողեց 10 հոգով, իդեպ երկու խաղացումներն էլ հաստատ դեղին քարտեր են եւ գուցե մեկը նաեւ գուցե կարող է դիտարկվել կարմիր քարտ, այսպես ասեմ, ուղիղ, շատ կոպիտ խաղացում էր։ Ամեն դեպքում այս խաղացումից հետո Բարլին ակտիվացավ, ուներ որոշակի հնարավորություններ, թվաց թե Չելսին կարող է ինչ որ կերպ խփել նաեւ երկրորդ գոլը Պեդրո Նետոյի հանցումներից մեկից հետո, բայց չկարողացավ այդ գոլը խփել եւ խաղա վերջում ստանդարտից Ֆլեմինգը հաշիվը դարձրեց 1-1 90+3-րդ րոպեին եւ Չելսին այլևս ոչինչ չկարողացավ առաջարկել։ Այս խաղի հետ կապված նորից եմ նշում, ամենահիմնական թեման դարձավ այդ ռասիզմի հետ կապված սկանդալը, որտեղ ֆուտբոլային տեսանկյունից սա կարծես թե նույն խաղի կրկնությունները անցած տուրի Չելսիի, երբ Չելսին 2-2 խաղաց մի խաղում, որտեղ հաղթում էր 2-0 հաշվով նորից ուներ առավելություն, այս խաղում էլ նույն լոգիկայով Չելսին անիմաստ միավորներ կորցրեց արդեն երկրորդ տուրն անունց մեջ, թերևս այս ոչ ոքից հետո նրանք 4-րդ հորիզոնականում են այս պահին, հավասար միավորներ ունենալով Լիվերպուլի հետո հաղթեց իր խաղը եւ Manchester United-ի հետ, որի խաղին չեմ անդրադառնալու ցավոք սրտի, որտեղ նրանք այսօր են խաղում կեսգիշերին Էվերտոնի հետ եւ ես Telegram-յան իմ ալիքում ակտիվ իհարկե այդ խաղը կլուսաբանեմ, բայց այս տեսանյութում ցավոք սրտի այդ տեսանյութը չի հայտնվի։ Մի խոսքով Chelsea-ն 1-1 խաղաց, այստեղ պետք է նշեմ, որ Aston Villa Leeds խաղում եւս 1-1 հաշիվն է գրանցել, ուղղակի եթե չեք դիտել Aston Villa Leeds խաղի առաջին գոլը, Leeds-ի անպայման գթեք եւ դիտեք այդ գոլը։ Եթե ես հնարավորություն ունենամ այդ գոլը դնելու ինչ որ մի կերպ, որը չբլոկվի կդնեմ, բայց կարծում եմ դա դժվար կլինի գտնելը եւ դնելը դրա հավանաբար չի լինի, բայց ֆանտաստիկ գոլ խփեց եւ միայն խաղավերջում Aston Villa-ն կարողացավ հաշիվը հավասարեցնել։ Manchester City Newcastle United։ Դուրի կենտրոնական հանդիպումը եւ այն հանդիպումը, որ իրոք հետաքրքիր էր եւ այն խաղն էր, որը իրոք ֆուտբոլային առումով շատ թեժ անցավ։ Արդեն խաղի 14-րդ րոպեին Օ'Րայլին Մարմուշի փոխանցումից հետո բացեց խաղի հաշիվը եւ City-ն ուներ մեծ առավելություն խաղում, բայց Newcastle-ը կարողացավ պատասխանել եւ Հոլը խաղի 22-րդ րոպեին հաշիվը հավասարեցրեց։ Դրան արագ պատասխանեց նորից City-ն եւ Էրլինգ Հոլանդի փոխանցումից հետո նույն Օ'Րայլին հաշիվը դարձրեց 2-1։ City-ն ուներ մեծ առավելություն առաջի խաղակեսում, բայց միայն կարողացավ երկու գոլ խփել եւ մեկ գնդակի տարբերությամբ գնալ երկրորդ խաղակես եւ ինչ եղավ այն ինչ եղավ 2026 թվականին երկրորդ խաղակեսում Manchester City-ն ընդհանրապես գոլ է խփում միայն Լիվերպուլին, այո, ընդհանրապես երկրորդ խաղակեսում թիմը ուղղակի գոլ չի խփում։ Եվ այս խաղում էլ ոչ ինքը խփեց, ոչ էլ Նյուքասլը։ Այո, երկրորդ խաղակեսում Manchester City-ն ուներ 4-5 հնարավորություն շատ լավ եւ կարող էր հաշիվը դարձնել ավելի խոշոր, բայց այդ գոլերը չեղան եւ City-ն իր համար կարեւոր հաղթանակ տոնեց, միավորների տարբերությունը հասցրեց 2-ի եւ պետք է սպասեր արդեն Արսենալի հետ խաղին, որը իհարկե հաղթելու դեպքում մեկ խաղ ավել անցկացած կլինի, որովհետեւ այդպես է ստացվել։ Խոսենք հաջորդ դիմակայության մասին, այստեղ իմ մոտ ցուցակով հաջորդ դիմակայությունը Նոթինգեմ Լիվերպուլ հանդիպումն է, այս հանդիպումը անկեղծ ասած ես վերանայեցի եւ փոշմանեցի։ Իհարկե դա հասկանում էի արդեն, երբ որ մենք հավաքված էինք ընկերներով, ես Մալաքյան Գևը, Ֆայիկը, այնտեղ Էմիլը, Մերուժը,
մի օքի կար ու մոռացա, դա Հայկոն, Արսենալի ֆան, ինչպես կարելի է Հայկ Սահակյանին մոռանալ, ողջույններս, եւ նայում էր եւ այս խաղը ես աչքի տակով էի նայում խաղը եւ հետո վերանայեցի, արդեն հասկացում եմ, որ այնտեղ գրեթե ֆուտբոլ գոյություն չունի։ Բայց ամեն դեպքում ես դիտեցի խաղը, առաջի խաղակեսում Լիվերպուլը ուներ որոշակի իհարկե առավելություն եւ բայց ընդամենը 1-1 հնարավորություն ստեղծեց, իսկ Ավժի կներեք առաջ խաղակեսում առավելություն ուներ ոչ թե Լիվերպուլը, այլ ուներ Նոթինգեմը եւ ընդամենը 1 մեծ պաս ստեղծեց եւ այստեղ պետք է նշել, որ Լիվերպուլի ուղղակի, չգիտեմ, XG-ին խայտարակություններ 0.07, առաջի խաղակեսում 2 արված, 0 դարպասին, հա, այսպեսի տոտալ ձախողված առաջի խաղակես Լիվերպուլի կողմից եւ նույն հարաբերությամբ Նոթինգեմինը նայենք 12 արված, 2 հարված դիպուկ եւ 1 մեծ հնարավորություն։ Հա, այսպեսի ծանր խաղակեսից հետո երկրորդ խաղակեսում իրավիճակը փոխվեց, արդեն Լիվերպուլը ուներ առավելություն ու մրցակիցը ոչ մի հարված չկատարեց ի տարբերություն Լիվերպուլի, որ առաջի խաղակեսում ոչ մի դիպուկ հարված չէր կատարել եւ խաղը դրամատիկ ստացվեց միայն խաղավերջում, որովհետեւ 2 անգամ գոլ խփեց Լիվերպուլը, 2 անգամ էլ խփեց Մակալիստերը եւ հաշվեց դրանցից մեկը, դերևս երկուսն էլ վառով դիտում էին։ Խաղի 90-րդ րոպեին Մակալիստերը ձեռքով գրավեց դարպաս եւ այո, այդտեղ ճիշտ էր, որ չեղյալ համարվեց գոլը, վառը միջամտեց։ Այդտեղ մեր մոտ տպավորություն կար, որ մեջքով էր գոլ խփել, բայց իրականում ձեռքով էր։ Եվ ի վերջո 90+7-րդ րոպեին Մակալիստերը գրավեց դարպասը, հաշիվը դարձրեց 1-0, ասել, որ Լիվերպուլը լավ ֆուտբոլ խաղաց այս խաղում, ասել, որ սա հետաքրքիր հանդիպում է, իհարկե սուտ կլինի, շատ անհետաքրքիր հանդիպում։ Դա իհարկե պարզ ցույց է տալիս վիճակագրությունը, երբ առաջի խաղակեսում դիպուկ հարված չունի Լիվերպուլը, երկրորդ խաղակեսում դիպուկ հարված չունի Նոթինգեմը։ Սա շատ բանի մասին է խոսում։ Այդ դրվագում էլ այնտեղ կար խաղից դուրս իրավիճակի վտանգ, այնտեղ Էկիդիկեի հետ կապված պետք է նշել, որ չի կարող խաղից դուրս իրավիճակ լինել, որտեղ նա պասիվ խաղից դուրս իրավիճակում էր եւ դրվագին ընդհանրապես չի միջամտում, իսկ Վան Դեյքի դեպքում Վան Դեյքը գտնվում էր ճիշտ իրադրությունում եւ դրա համար էլ գոլը հաշվեց եւ շատ կարեւոր հաղթանակ Լիվերպուլի համար եւ Լիվերպուլը ունեցավ 45 միավոր։ Եվ վերջին հանդիպումը կարծես թե պետք է խոսեմ Տոտենհեմ Արսենալ խաղի մասին, վերջին հետաքրքիր հանդիպումը Անգլիայի Պրեմիեր լիգայում, դերբին լոնդոնյան, որից սպասելիքները մի քիչ ավելի մեծ էին խաղից առաջ, թերևս Տոտենհեմում ոչինչ չէր փոխվել։ Իգոր Տուդորը իր կարիերայի բոլոր նորամուտների խաղերում չէր պարտվել եւ ասեմ ավելին, այդ բոլոր նորամուտների խաղում հաղթել էր։ Բայց կար այնպիսի տպավորություն, որ Իգոր Տուդորը այնտեղ ուղղակի կանգնած էր եւ ընդհանրապես մարչական ոչ մի բանի համար նա պատասխանատու չէր, ուղղակի շատ լավ տեղից դիտում էր լոնդոնյան կրակոտ դերբի, որը իրականում այդքան էլ կրակոտ չէր։ Արսենալը առաջի խաղակեսում էլ ուներ մեծ առավելություն, երկրորդ խաղակեսում էլ ուներ տոտալ առավելություն եւ այնպես ստացվեց, որ առաջի խաղակեսում հաշիվը բացեց, եթե չեմ սխալվում, Էզեն, հիմա ամեն դեպքում, այո, Էզեն հաշիվը բացեց խաղի 32-րդ րոպեին, թերևս դրանից առաջ էլ կարող էր Արսենալը գոլը խփել, բայց Վիկարիոն մի քանի լավ սեյվ կատարեց, որոշակի հարվածներ չստացվեցին Արսենալի ֆուտբոլիստների մոտ եւ Տոտենհեմը, որ ընդհանրապես չէր հասկանում այս խաղը, ընդհանրապես ուղղակի չգիտեմ, այնտեղ դրվագ կար Թվիտերում տարածված, թե ինչպես է Իգոր Տուդորը Վան դե Վենին ցույց տալիս, թե ինչ պետք է անել, իսկ Վան դե Վենը այսպես զարմացած, չգիտեմ, կոպիտ բառ եմ ասում, էշացած նայում է Իգոր Տուդորին եւ չի հասկանում, թե նա ինչ է ասում, հնարավոր է Իգոր Տուդորը, չգիտեմ, իտալերեն էր խոսում կամ սերբերեն էր խոսում, իսկ Վան դե Վենը ուղղակի ինձ նայում էր, ասում էր ինչ է կատարում, ինչ պիտի անեմ, առաջ պետք է գնամ, այսպես որ խայտարակ իրավիճակ էր, թիմը առանց մարշի էր ու հույսը ուղղակի այնպեսի տպավորություն, հույսը դրել էին նրա վրա, որ զուտ սա լոնդոնյան դերբի է, ֆուտբոլիստները պետք է տրամադրվեն, մի ձև պաշտպանվեն, մի ձև ինչ որ պահերից կարճեն եւ գոլ խփեն։ Եվ այդպես էլ մի ձև էլ եղավ այդ գոլը Դեկլան Ռայսը, որը իմ կարծիքով Եվրոպայի լավագույն կիսապաշտպաններից մեկն է եւ իր դիրքում միանշանակ լավագույններից մեկն է այս սեզոնում, եթե ոչ լավագույնը, եւ ընդհանրապես շատ քիչ է սխալվում այս ֆուտբոլիստը, կոպտագույն սխալ է թույլ տալիս, Կոլոմբոյանին կարողանում է օգտվել այդ առիթից եւ հաշիվը դարձնել 1-1։ Առաջի խաղակեսը այդպես էլ ավարտվում է 1-1 հաշվով եւ մեկնարկում է երկրորդ խաղակեսը, որտեղ արդեն շատ արագ Տիմբերի փոխանցումից Գյոկերեշը շքեղ հարվածով հաշիվը դարձնում է 1-2 եւ 61-րդ րոպեին նույն Էզեն, որը ընդամենը 2 խաղում Տոտենհեմին այս առաջությունում խփել է 5 գոլ եւ այնպես տպավորությունը, եթե նա միշտ խաղա Տոտենհեմի հետ, ապա ամեն տարի կախտի ոսկի գնդակը, հաշիվը դարձնում է 3-1
Եվ 3-1 դառնալուց հետո այնտեղ որոշակի փոփոխություններ է կատարում Իգոր Տուդորը, որպեսզի խաղը փորձի փոխել, խաղադաշտում հայտնվում է Գալագերը փոխարեն Սոլանկեն եւ Կոլոմուանեի փոխարեն Ռիշարլսոնը, իդեպ այն Կոլոմուանեի, որը այսպես ասեմ, միակ ֆուտբոլիստ էր, որ ինչ-որ բանի մասին էր Տոտենհեմում, խայտառակ խաղ անցկացրեց Սիմոնսը, ընդհանրապես խայտառակ էր բոլոր առումներով։ Թիմը Վիկարիոն երևի միայն հարցեր չկա եւ Կոլոմուանին։ Կոլոմուանին նաեւ դրվագներից մեկում հաշիվը հավասարեցրեց, բայց այնտեղ կանոնների խախտում կար, ձեռքը դրել էր, գուցե այնտեղ շատ աննշան էր այդ ձեռք դնելը, բայց եթե դրել է, ուրեմն խախտում է։ Սա փաստ է իմ կարծիքով։ Այնտեղ մի դրվագ եղավ, որ Գաբրիելը այսպես արմունկով հարվածեց Կոլոմուանին, բայց այդ դրվագում ես չեմ կարծում, թե կար կարմիր քարտ, դա իմ կարծիքով խաղային դրվագ է եւ կարող է լինել դեղին քարտ, որովհետեւ շատ է լինում, երբ որ դու վազելիս, ուղղակի չես կարողանում կառավարելու քո մարմինը ու հակառակ ձեռքով շարժումներ, այսինքն վազելով դասում ձեռքով ուղղակի շարժում ես անում դեպի մրցակիցը։ Ես չեմ կարծում, թե դա կարմիր քարտ է, դա իմ կարծիքով դեղին քարտ է։ Դրա համար այդտեղ էլ չեմ ուզում գալ, ուղղակի Տոտենհեմը այնքան վատ էր խաղում, որ ես գրեթե համոզված եմ, որ եթե անգամ Արսենալը մնար 10 հոգով, մեկի հաղթելու էր այս Տոտենհեմին, որտեղ այս Տոտենհեմում չկար ոչ խաղային ձեռագիր, ոչ մարզիչ, ոչ ֆուտբոլիստներ։ Ամեն ինչ շատ տոտալ վատ է, ավելի վատ է, քան Մանչեսթեր Յունայթեդում, անկեղծ եմ ասում։ Այո, նրանք հաղթել են Եվրոպա լիգան, անցած տարվա Յունայթեդի մասն է իհարկե խոսքը, բայց ավելի վատ է ամեն ինչ, քան Մանչեսթեր Յունայթեդում, այս թիմում ամեն ինչ փտած է։ Եվ այնտեղ նաև խաղավերջում Ռիշարլսոնը փոխարինել մտնելուց հետո կարողացավ 1 պաս ստեղծել եւ Ռայան ֆանտաստիկ սեյվ կատարեց, դա Տոտենհեմի միակ իմ կարծիքով ստեղծված բանն է, եթե չհաշվենք գոլը, որը եղավ Դեկլան Ռայսի սխալից, ես ուրիշ ոչ մի բան չեմ հիշում այս թիմի կատարմամբ։ Եվ խաղավերջում Էդեգորի փոխանցումը Գյոկերաշը նաև դուբլի հեղինակ դարձավ եւ հաշիվը դարձավ 4-1։ Այսպես Արսենալը 4-1 հաշվով հաղթեց լոնդոնյան դերբիում, ապահովեց իր համար շատ կարևոր հաղթանակ եւ այս պայդրությամբ ԱՊԼ-ում մրցաշարային աղյուսակում հետեւյալ հետաքրքիր պատկերն է։ 28 խաղից հետո Արսենալը ունի 61 միավոր, 27 խաղից հետո Մանչեսթեր Սիթին ունի 56 միավոր, Ասթոն Վիլան 27 խաղից հետո ունի 51 միավոր, Չելսին 27 խաղից հետո ունի 45 միավոր, Մանչեսթեր Յունայթեդը 26 խաղից հետո ունի 45 միավոր եւ նորից հիշեցնեմ, որ այսօր կեսգիշերին նրանք խաղալու են Էվերտոնի հետ եւ դրա մասին ես խոսեմ իմ Telegram-յան ալիքում։ Եվ Լիվերպուլը 27 խաղից հետո ունի 45 միավոր, այսպեսի տեսք ունի ԱՊԼ-ն։ Մրցաշարային աղյուսակը հետեւյալ տեսքում գլխավոր ռմբարկուների պայքարում Տիագոն քիչ-քիչ մոտենում է Էրլինգ Հոլանդին, Հոլանդը վերջերում ավելի շատ գոլային փոխանցում է կատարում, քան գոլ խփում, ունի 22 գոլ 7 գոլային փոխանցում, նրանից հետո գալիս է Իգոր Տիագոն 17 գոլ եւ 1 գոլային փոխանցում եւ Սեմենյոն, որի մասին ուզում եմ հատուկ նշել, Մանչեսթեր Սիթի ֆանտաստիկ ձեռքբերումը, որը ես նմանացնում եմ անցած տարվա Paris Saint-Germain-ի այն ձեռքբերման, երբ Խվիչյան եկավ Paris Saint-Germain, շատ նման է ինչ-որ չափով այդ տրանսֆերին, հետաքրքիր է նույն պատմությունը կլինի, թե չէ Manchester City-ը, դա ցույց կտա ժամանակը, ունի 13 գոլ եւ 4 գոլային փոխանցում եւ պետք է նշել, որ Գյոկերեշի դուբլից հետո Գյոկերեշը վերջապես ԱՊԼ-ում խփել է արդեն 10 գոլ, սա նրա 10-րդ գոլն է։ Այսքանը ԱՊԼ-ի մասին, որը իրականում այդքան էլ հետաքրքիր չստացվեց, որոշակի խաղերում ասել, որ ինչ-որ տպավորիչ բաներ եղան սուտ կլինի, բայց այդ ռասիստական մեջբերումները, այդ 3 թիմերի հետ կապված ֆուտբոլիստների հետ կապված բաները դարձան այս ԱՊԼ-ի տուրի հիմնական խոսակցությունները եւ համացանցում էլ ավելի շատ խոսում են դրանից, քան ֆուտբոլից։ Այսպիսին է Top 5 լիգաները այս շաբաթ։ Կհանդիպենք արդեն մյուս շաբաթ, իսկ դուք չմոռանալ միանալ իմ YouTube-յան ալիքին, որտեղ մենք գնալով շատանում ենք եւ դեռ հուսով եմ կշատանանք։ Մոնետիզացիա է արդեն ավելացել YouTube-ում, եթե ջղայնանում եք ռեկլամներից ոչինչ, հնարավոր է այս տեսանյութի ժամանակ էլ ինչ-որ ռեկլամ բերի, թերևս ես ինչ-որ YouTube-ից դեռևս ոչ մի օգուտ չունեմ եւ դժվար է թե մոտակա 2 տարին ունենամ այս սկզբունքներով հաշվի առնելով, թե ինչ դժվար է YouTube-ի հետ դառնել գործընկեր։ Ամեն դեպքում դա կարևոր չէ, դուք միացեք իմ YouTube-յան ալիքին, որպեսզի մենք միշտ խոսենք իրար հետ սպորտից, ֆուտբոլից եւ ինչու ոչ գուցե ես մի օր խոսեմ նաեւ այլ սպորտաձևերից, որովհետեւ կարծես թե ինչ որ հետաքրքրություններ կար նաեւ դրա շուրջ։ Լավ մնացեք։